Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Ծուրը միշտ հատակը Քանվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշ տպել ինձ է Կնում է պահարանը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կայվում է ջուրը Չի մակրվում մուրը Պոկվում է առասաղը Միշնապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Աղբերս, բարի օր Բարև Հիշում ես չէ որ ասում էիր ավտոյիցս ձեն ա գալի Էդի մնաց անցյալում Վերջ Սարքել եմ ապերել ձեն չկա Լուրջ ես ասում Աբրես դու շատ Այ աղբեր բա ասում ես սարքել եմ Հեն էդ նույն ձեն էլի գալիս ա Հա սարքել եմ Մագը սարքել եմ Միացնում ես ու ոչ մի ձեն չես լսում Յանդուվեցին հեռացավ, ու յանի շուտ մորացավ Հիմա ձեն կլսես, իհարկե չես լսի Ես դիսկն էլ, ինձնից քեզ բոնուս Դե հիմա 50,000 ստու ու գնա Ինչ 50,000 Ոյ Բա երեք չասեցի ձենը հանելու համար 50,000 դու էլ ասեցիր հա Այ աղբեր ինչ փող, ինչ բան, դու պետք է մատորը սարքեր, որ այդ ձենը չգար Այ ախպեր ինչ կապ ունի ինչն եմ սարքել Կարևորը ձենը չի լսվում Հələ շուտ փողս դու գնա Չհասկացես, ուզում ես ինձ գցես Ուզում ես ինձ գցես Երիկա ձենդ գլուխս գցես Ինչ ա եղել Անդրանիկ Ռոբ ջան ասում էր ավտոյիցս ձեն ա գալի Հիմա սարքել եմ էլ չկա Փողերը չի ուզում տա Ուզում ա գցած ըլնի էլի ինգերոջդ Հալալ Ես ընգերոջս դրել ես ժամկետնան սմետանի տեղ ուզում ես կծես Մենք որ մարդ էինք կծում Քո տնեցի կծում բրնում էին քեզ ունենան թե չէ Ականջներդ կկդրեմ կկծեմ չինական սալատի մեջ այ խոզ Լսի քեզ հիմա ինչ եմ ասում Դու ունես երկու տարբերակ Կամ ընգերոջս փողերը տալիս ես, մաշնդ վեկալում ու ռադդ քաշում ես, կամ ընգերոջս փողերը տալիս ես, մաշնդ էլ ես տալի ու ռադդ քաշում ես, ընտրի։ Բա Ոնց տորմուզ, հաստորեն մագի ձենը բարձացրել ես, այդ տղուն ասել ես մատորի չխչխկոցը չի լսվում, խապել ես էլի պաստորեն այդ խեղճ տղուն։ Դու դրա ինչն էր խեղճ, էդի հաստատ մի օրից դուսը բռնստելու է տապի մպի։ Լավ, ավելի լավ է ես գնամ դպրոց, այսօր պետք է մտնեմ դահլիճ, ես համոզված եմ, որ հարսանիքից հետո այդ ոսկիները հələ դահլիճում է մնացել։ Հա, ապեր, շուտ արա գտի այդ ոսկիները, որտեվ եթե մի քիչ է ուշացնես, այն սառույցի վրա գրող գրիչների բիզնեսս արդեն կարամ գնեմ սառույցին։ Էլի քո բիզնեսների մասին ես մտածում, իսկ իմ համար ամենակարևորը հիմա ոսկիները գտնելն է, որ Լուսոյին կարանամ առաջարկություն անեմ, որովհետև եթե հիմա Լուսինեին առաջարկություն անեմ, ոսկիները գտնելու համար էլ ժամանակ չի մնա։ Ջան, առաջի անգամը, որ Լուսոնին բիզնեսներին չի խանգարում։ Այսօր սեպտեմբերի 3-ն է։ Ես պատրաստվում եմ արդեն գնալ դպրոց։ Տատիկս ասեց, որ տանը պետք է ուբոր կանի։ Ես էլ ասեցի, պետք էր, որ իդեպ ով մի օր հետո կարդայի մեծ տետրը, ներողություն ռուսերեն բառից համար։ Ուղղակի ուբորկա բառի հայերեն տարբերակը չգիտեմ։ Ու ես չեմ կարող ոսկիները թողել տանը։ Քանի որ տատիկս տունը մաքրելուց կգտնի, դրա համար որոշել եմ հետս տանել դպրոց։
աշխատելի։ Արա, բարբարան իրեք հատ մարդ փոխեց արա մի տարվա մեջ։ Ես 10 տարվա մեջ չեմ կարող մի հատ տելևիզոր փոխեմ։ Ժողովրդա բալուս։ Ես խփում ես տելևիզորի գլխին, որ տափակացնես սարքես են թազա տափակներից։ Հա, որած տափակ հումորները մի հատ էլ մենք պետք է վերից անենք, որ մարդիկ թեթև ժպտան։ Որացավը տասա, որ բարի ճակուն։ Ինձ դալիճի բանալին ապետ ժողովրդա։ Ինձ էլ տելևիզոր ապետ, հետո ինչ։ Ես դալիճի բանալին ենա պատից կախած է։ Տելևիզորն է տեխնիկայի խանութում է կախած։ Դրանից մեզ ինչ։ Համել Կարախանյան ասել է, որ առանց իր ասելու, քեզ ոչ մի բանով ես դպրոցում չօգնեմ։ Ժողովրդա, դու այդքան սերիալ նայած մարդ, լավ տարբերում ես չարը բարուց։ Ոնց է եղել, որ Կարախանյանի Պոչեմու Կարախանյան էլի ոնց որ կասեր Սիլվա Անդրանիկովնան։ Սիլվա Անդրանիկովնան ես դրա ցավը տանեմ, քան ինքը տնօրենն է։ Այդ Կարախանյանը ինձ ասել է հենց որ ինքը տնօրեն դառնա։ Մի անգամից իմ պաշտոնը բարձրացնում է, ու ես պահակից դառնում եմ անվտանգության պետ։ Վայ, այսինքն լիքը պահակներ են լինում, դու էլ իրանց ղեկավարը։ Չէ, էլի ես եմ մենակ ընկել։ Դե դրա իմաստը ո՞րն է։ Ո՞նց է, բա անունը։ Հենայ ոնց է հնչում։ Անվտանգության պետ։ Քիչ բան չի։ Արև Դավ ջան։ Ալս բգ ջան։ Պետք մի բան եմ ուզում ասեմ, բայց ամաչում եմ։ Բգո ընկերս ես ամաչելը ո՞րն է։ Դե իհարկե ձեռքս չես խնդրում։ Ապետ դե գիտես Վիկան սովորա որ ավտով դա դասի։ Իսկ մարշրուտկեքին չի հարմարվում։ Դե էսի ասի տաքսի նստի արի կդիմավորեմ, բայց մոտս վապշե փող չկա։ Ասում եմ որ կարող եմ մի քիչ փող տաս։ Շատ մի 1000 դրամ բամ տի բռնի։ Խնդիր չկա ախպերս, հա։ Այսենց այս կական ընկերն է։ Ոչ թե սենց։ Բարև Դավս։ Բարև բգո։ Նայստը։ Էй նայ կավ ավտոն։ Ապա ինչքան կիտամ։ 1200։ Ստաչին պետք չի։ Դավչեն դե սովոր չեմ էլ ես դաչի վերջ։ Ահն, ես տաքսով եկա դպրոց, որտեղ ինձ դիմավորեց իմ ընկերը, բգոս։ Ուղղակի այսօր ինքը չի բերել էլի ինձ դասի իր ռենջով։ Երեք քեզ մարշրուտկայում եմ տեսել։ Բլոկ, դու միանգամից բլոկ։ Ես մարշրուտկա չեմ նստում, եղավ Ազիզ ջան։ Երևի այնքան եք ամբողջ օրը իմ մասին խոսում, որ արդեն աչքներիդ եմ երևում։ Չէ բգ։ Հա, իմ ընկերուին մարշրուտկա չի նստում։ Այսօր մեր առաջին դասի դուրն է նստում առաջին դասի։ Մեր առաջ փակ դռներ չկան։ Այդ ինչ եք անում ընկեր Թովմասյան։ Դե հիշում եք դուք երևի ընկեր Կարախանյան, որ ես էի կազմակերպել Էլիակի եւ Սիրակի եւ Էլիայի հարսանիքը, ասեցի մտնեմ հավաքրտեմ, ոնց է չլինի արդեն վերջացրած կլինեն հարսանիքը։ Նախ, ինչպես տեսնում եք, դուռը փակ է։ Երկրորդ, ձեր կազմակերպած այդ հարսանիքը դարձավ ամենակննարկվող երևույթը բոլոր լրատվական կայքերում եւ հեռուստաալիքներում։ Ձեր պատճառով ընկեր Թովմասյան մենք ամբողջ ամռան ընթացքում 4 հարսանիքի եւ 3 կնունքի առաջարկ ենք մերժել դպրոցում անելու համար։ Այնպես որ ձեր կազմակերպչական ջիղը կարող եք պահել ձեզ եւ օգտագործել այն միայն ձեր դասարանում։ Վայ ես ինչ լավ բան եք ասում, ոնց չի մտածել, դե ես ջիղս վերցնեմ ու գնամ։ Մի րոպե սպասեք։
Ընկեր Թոմասյան, կարծում եմ, որ հիմա շատ հարմար առիթ է, որպեսզի մենք միասին բարձրանանք դասարան եւ ես այնտեղ արտահերթ դասալսում անցկացնեմ։ Ինչ կարծիքի եք։ Կարծիքի եմ, բա ինչ եմ։ Ախր այ ընկեր Կարախանյան ջան, հազարդ լավ բան կա լսելու, ինչ դաս լսել, հետո դու կարևոր լիքը գործեր կունենաք, ի վերջո զբաղված կնիկեք, կլինեք, ձեր գործերին դիտեք։ Չկա ավելի կարևոր բան, քան կասկածելի ուսուցչի դիմակը պատռելը։ Բայց ի՞նչն է։ Մի րոպե, սպասեք։ Ալո։ Ինչ։ Պատրաստ իմ նախընտրական պաստառի օրինակը։ Շատ շնորհակալ եմ, ես հենց հիմա գալիս եմ։ Ես գնում եմ, ես կարևոր գործ ունեմ։ Դասալսումը ավաղ այսօր չստացվեց։ Վայ, էլը նա է ինչ թարսություն, ես էլ ընենց էի տրամադրվել այդ դասալսմանը, դե մենք միշտ պատրաստ ենք, գիտեք, չէ՞։ Չգիտեմ։ Բարև Մաքս։ Բարև Արամիկ։ Այդ ինչ այդ պայուսակի մեջ։ Ինչ պիտի լինի, իմ գրքերն ու տետրերն են։ Ես այս պայուսակի հետ եմ։ Հն դու ես պայուսակի հետ ես։ Մաքս, այդ ինչ ես տենց գրք է, ինչ է մեջը։ Ձեն ինչ գործ։ Այլի մեր ինչ գործ։ Բայց նենց ես գրք է ոնց որ մեջը տատուտ ոսկիներ է լինի։ Լավներ պրս։ Կանաց մեջ։ Չէ ինչ ոսկի, ես ուր ոսկիները ուր։ Ուրեմն անկախ սեռից ու տարիքից բոլորը դզվան։ Ուրեմն այսօրվանից սկսած ամեն ինչ փոխվում է։ Մոռանում եք ձեր այդ ճարությունները, անկարգությունները, մի խոսքով սաղ-ությունները մոռանում եք։ Միշտ հիշեք, որ այս դպրոց է, դպրոց։ Ուրեմն Կարախանյանը տեղաշորի մեջ կերած են հացի փշուրների նման անընդհատ նզնեղություն է տալի։ Իշքան թափ ենք տալի, չենք կարում դրանից պրծնենք։ Դրա համար այսօրվանից սկսած պիտի լավ սովորեք։ Անեք ձեր տնայինները, գրավորները, լրացնեք օրագրերը, ինչ անդե, տետրերի մեջ լուսանցքները գծեք, բայց լավ կգծեք, ոչ թե որ կանոնի ծերից մեկ է փախնում է։ Հասկացանք։ Փաստորեն գալու ենք դպրոց դաս սովորելու համար։ Փաստորեն Մաշա ջան։ Վայ մամա ջան, էս ինչ է կատարվում։ Թարսությունը թարսության հետևից։ Ստեղ են ասել էլի, ոսկին մանր է, գինը ծանր է։ Ինչ ոսկի։ Արա ինչ ոսկի։ Մեծ հանգստացեք։ Ես որ չեմ սովորել ընկեր Թովմասյան։ Բագրատ, ես ուզում ես ԱԱՑ-ն մի հատ էլ գա ձեր տուն օրագիր ես ստուգի։ Այս դասարանում ամեն ինչ հավասար է։ Չկան էլ ստե հարուստներ ու աղքատներ։ Հն չկան հարուստներ։ Ինչ է քեզ եղե Մաքսիմ։ Հասկացանք փոքր ես, ամենտեղ ուրեմն պետք է խցկվես։ Մի խոսքով այս դասարանում բոլորը հավասար են։ Ընկեր Թովմասյան, եթե դասարանում բոլորը հավասար են, ուրեմն բոլորին ասեք, որ իմ կազմվածքի վրով էլ ոչ մի հումոր չանեն։ Հա, բա ոնց։ Սրանից հետո, ուրեմն ոչ մեկը հումոր չանի չաղի վրով։ Հենց մեկը հումոր արեց, գալիս ես ինձ ասում ես չաղ։ Եղավ չաղ։ Всё, դες գնացի։ Ընկեր Թովմասյան, բայց հիմա ձեր ժամն է։ Անի ջան, դե հիմա մինչև
Գնա մատյան բերեմ, ես իմ դե կավիճի հարցա բացվելու բան, արդեն կանցնի կգնա ժամը, դուք ավելի լավ մի անգամ իսկ կպեք մյուս դասում։ Բգ գալիս ես բուֆետ։ Ես էլ էդ ուզում ասեի։ Գնացինք։ Ավջան, դե գիտես Վիկան բուֆետում հաշ չի ուտում։ Դե համար ինձ իրան շարում են պատվիրեն, թե չէ սոված էր մնալու։ Okay, դες գնամ բուֆետ հա։ Դավ մի վարկյա, ապա չգիտես ես փող չունեմ։ Եթե կարաս 4000 դրամ տաս, դες առաքի չկա մատ դիմավոր եմ, էլի։ Ուղղակի ինձ ճիշտ հասկացի, չեմ ուզում Վիկայի աչքից ընկնեմ։ Հա, չէ, խնդիր չկա։ 4000։ Բայց ասում կարող է դες 5 տայի բան 1000 դրամ չայևոյի թողիր առաքիչին, հա։ Չէ, նորմալ է, բայց 4000 որ ասում եմ չայևոյին հետն եմ հաշվել։ Սիլվա բարև ձեզ Անդրանիկովնա։ Բարև մոյ չելավիկ դպրոցը, ինչ նորություն ես։ Ձեր նախընտրական ծրագիրն եմ գրում, ամեն ինչ կլինի պատշաճիկ, դուք հանգիստ եղեք, զբաղվեք են, չունեք ես տարի ինչ է, հանդեսա, ասենք սենյակի զարդարելա բան են ձեր կարևոր գործերից չունեք, դրանցով զբաղվեք։ Ոնց չունեմ, երեխաների հանդեսի համար սցենարը պետք է գրեմ ու բեմադրեմ, կրասնը շապճկա։ Մեծ անպիսի ներվային վիճակ եմ մոտս, որ յանի զորու է տվը ձելաց։ Վաղ չել առաջ, մենակ ես էի դնում կանդիդատուր ու անցնում, հիմա Կարախանյանն էլ է դրել։ Բարտացած զանգեցի ամուսնուս, ինքն էլ ասեց, որ հիմա առաջվանը չի, ու ոչ մի բանով չի կարող ինձ պամագած անի։ И самое главное, выборы должны быть справедливыми и тапанцинг. Представляешь, тоже. Վայ, հələ դրանց նայե, այ կեզ բան, բայց դուք մի անանգստացեք, որտև մենք հաստատ հաղթելու ենք, ենա ես էլ էսոր, ասի մի հատ մտնեմ դալիչ, մի հատ ոնց որ տեղում տեսնեմ որդեից է սկսելու այդ նախընտրական քարոզարշավանքը, ոնց որ հենց այդ տեղի վրա ոգևորվեմ, են է պահակը ոգևորվեց, ու ինձ ասում է, որ Կարախանյանը չի թողում, որ դու մտնես դալիչ, ինձ թվում է այդ լավ ժամանակն է, որ դուք այդ պահակին մերկուս տրոշկա ասեք։ Ռոբերտ, հիմա напряженный վիճակը, ու ավելի լավը подальше լինենք от этого շառը ի փորձանքը, ուրիշ տեղ ոգևորվենք, պետք չի իմ շահերի համար բացել դահլիճ շկոլ։ Բայց ախր այդ մենակ ձեր շահերի համար չէ, համ էլ դպրոցի շահերի համար է, որովհետև ես, որ դալիճում լինեմ, համ էլ կհասկանամ ու կբեմադրեմ ձեր ներկայացումը, դուք էլ այդ ժամանակ կարաք հանգիստ ձեր սենյակում սպասեք ընտրություններին լարված։ Շկարն է գաղափարա, շկարն է։ Գնացեք, պահակին փոխանցեք, что Սիլվա Անդրանիկովնան ասում է, տվեք բանալին at դալիճը։ Տեսակ ինչ լավ եղավ, ոնց որ ես էլ ձեզ քյո մարդը դարձա դպրոցում։ Пока։ Բգո, լայվ էի անում, ռոպեներս վերջացավ կեսից կողեց, որի գնանք շուտ լիցքավորենք էլի, թե չքիմանան հետս ինչ-որ մի հատ վատ բան ա պատահել, որտե մենակ այդ դեպքում կարայի առանց հաջող անելու անջատ էի։ Դուրսը սպասեսա կամ կգնանք։ Մինակ օրակ էլի գգ։ Դավջան դες սաղ տեսար էլ չասան։ Կարող եմ 1000 դրամ տայր գնա հեռոխսը լիցքավորեի։ Բգջան արի մի հատ բումաժնիկից նայենք էլի։ Դավես ուրա փողերը։ Դե տաքսիա, շարմա, կամ այդ երկուսի համար չայևոյ։ Ծախսվում է բգջան, ծախսվում։ Հասկացեմ։ Բգ, ինչ եղար։ Լավ է սպասի բգ։ Ես իմ բանկի քարտն է,
կլիպի համար փող է ապքում մեջը։ Կարակ գնաք, հանեք, լիցքավորեք։ Հետո կտաս, կոդն էլ 4-4 է։ Մերսի դավջան։ Մերսի աղբերես։ Ռոբ։ լուս։ Ռոբ, երեկվանից շատ խառն էի, չհասցրեցի խոսենք, բայց հիմա ուզում եմ անպայման հարցնեմ։ Դու ինձ ասել էիր, որ քեզ դպրոցից հեռացրել են, որովհետև դուռը ուժեղ փակել ես։ Իսկ երեք ասում են, որ դու վիրավորել ես Սիլվա Անդրանիկովնային ու Ղարախանյանին։ Ինչի՞ ես ինձ խաբել։ Ես քեզ չեմ խաբել։ Ես իրոք պատահաբարորեն դուռը շրխկացրեցի։ Ղարախանյանն ասես մի քիչ կամաց։ Ես էլ ուզում եի ասեի, եղավ թանկագին Ղարախանյան, ոնց որ այդ թանկագինն ու Ղարախանյանը լեզուս փաթ ընկավ, կպավ իրար ու ստացվեց Թարախանյան։ Լավ, բա Սիլվա Անդրանիկովնային ինչի ես վիրավորել։ Դե Ղարախանյանին որ վիրավորել էի, ասեցի մի հատ էլ Սիլվա Անդրանիկովնային վիրավորեմ, որ հետո չասի էլի, ես ինքը տնօրենա, ջոգողություն ես դնում։ Խոսակցություն չգար էլի վրես։ Տես, ես քեզ ողջ ճշմարտությունը պատմեցի։ Չգիտեմ, մի տեսակ հավատս չի գալիս, բեյբի։ Բեյբի? Ուզում ես ասես ես պամպերսով երեխա եմ։ Ինչ։ Դե գովազների մեջի երեխեքին են չի ասում բեյբի ու հետո ինչ-որ սպիտակ բան ցանում։ Ոայ Ռոբ, բեյբի անգլերեն բառը նշանակում է փոքրիկ։ Այդպես դիմում են այն մարդկանց, ով հարազատ է։ Հասկացա։ Բեյբի։ Էզև։ Հա։ Բա հիմա ինչ ես անում, բեյբի։ Բարձրանում եմ դասի, բա դու։ Ես այսօր պատրաստվում եմ մի հատ շատ հետաքրքիր անակնկալ անել քեզ, բեյբի։ Ինչ անակնկալ։ Բեյբի, բա որ հիմա ասեմ ինչ անակնկալ, էդի կդառնա անակնկալ, չի դառնա, չէ, բեյբի։ Լավ, անհամբեր կսպասեմ։ Բեյբի, ուզում եմ մի հատ բան ասեմ քեզ։ Ես նոր մտածեցի, զգացել ես, որ այդ գովազների մեջի երեխեքների ճիշիկը կապուտ է։ Ոայ Ռոբ, գնացի։ Առայժմ, բեյբի։ Շատ լավ է, ոնց հարսանիքի ժամանակ էր, հիմա էլ տենց այդ նշանակում է մարդ չի մտել հարսանիքից հետո, մի վարկյան ուրում նստե, տորմուզը, ծուխը կցել լեպսի դեմքով երգում էր, ստե մաքսը կլոնություն էր անում, նշանակում է այստե պպիրի սունկեն, մի վարկյան, բայց ուրա չկա, լավ, բա եթե կարկուտի մոտ չէր ոսկիները, ուրեմն ինչ-որ մեկը այս դպրոցից վերցրել է, են այս մարդ, ով որ հարսանիքին եղել է, լավ, բա ով է տենս այդ բախտավոր համբալը, Ջան հարմարա, որ եսի միշտ մոտասա, բայց դե ինչ կանեմ անեմ, տեղից էլ արդեն սկսել են հարցնել ինչ է մեջը, ոչ եմ թողելու դասարանում։ Մի վարկյան, ես ես դահլիճում եմ սխալմամբ վերցրել ես պայուսակը, այդ նշանակում է, որ ես ոսկիների տերը հաստատ կգաս տեղ փնտրելու։ Ես ես ոսկիները կթողնեմ դահլիճում, համ ես կազատվեմ ես ծանր բեռից, համ էլ տերը կգտնի, ինքն էլ կազատվի ծանր ապրումներից։ Շքատի արա,
Աշարի տելավ խոհան այդ բարբարիտայի հետ միացավ թե պարզվավ հերնա։ Չէ, ընձի թազա տելևիզորա։ Սես որ շարունակվի, քեզ տազա սեղան էլ պետք կգա ժորաձա։ Միա, որքուրի գանց, ինչ կա։ Դալիճի բանալին եմ բերեմ։ Փագել ես։ Հա։ Աստատ։ Ես իմ։ Դե գնա փագի։ Ժորաձա, դու ես դբրոցի պահակն ես, դու կփագես։ Արա ես ես դբրոցի պահակն եմ, որն անեմ։ Գրավ դռները բացեմ, փագեմ, թե տելևիզորը սարքեմ, որ սերիալ նայեմ։ Արա դու աշկիս խառնում ես սաղ։ Բախտդ բերել է, դու տարիքով մարդ ես, մի քիչ ջահել ելներ, էլի։ Չի ինչ կանեիր։ Բայց ես դոշրիցդ կհապակի, ու կասեի դավայ դու թռար փակելու։ Արա, ես մեծ որ խոսում եմ, գիտես տարիքս հաշվի չեմ առնում, սա հաշվարկած է, այդ շռամիտ չխապնվես, թռար փակելու։ Մի գեղեցիկ օր, ես քեզ խոստանում եմ իմ շրամից նվիրեմ մեծ սիրով։ Давай, до свидания։ Չորփա։ Ես ես պահակին մի օրը։ Շնեցել եմ մի րոպե։ Արի մի հատ նայ մարդ ես։ Չեմ րոպեն մեկ նայում, չկա ուրեմն չկա, տարել են ուրեմն տարել են, հո տանողը ապուշ չի էլի բերի հետ դնի։ Շատ ճիշտ արեցի, որ դալիճում չթողեցի ոսկիներով պայուսակը։ Շատ հնարավոր էր, որ պատահաբար վերցնել մի մարդ, ում չի պատկանում ոսկիները։ Ես կրկին ինձ մոտ կպահեմ, այնքան ժամանակ մինչև տերը հայտնվի։ Ու ես խոստանում եմ քեզ իմ օրագիր, որ կպահեմ շատ ուշադիր, աչքս վրայից չկտրելով։ Մաքս, չասեցիր ինչ այս սունկի մեջ։ Պետք էր, որ սենց արագ խոստումիցս անցնեի։ Դուրս տեղ պարույր պայուսակս։ Սակս բռնի սակս։ Սակից դուրս տեղ պայուսակս հենց հիմա։ Մաքս ջան կնես, բայց քեզնի շնորհ։ Դուրս տեղ։ Տիկս մեջն եմ, դոշիս, տիկս դոշիս։ Հա։ Դուրս տեղ հենց հիմա։ Մաքս։ Այ, յախտ պարույր, էս ինչ անտաշ ձև ես գցում։ Մաշա, վերջին անգամ եմ ասում, պայուսակս տուր։ Թե չէ ինչ կանես։ Դե սկզբի համար մի հատ էլ վերջին անգամ կասեմ։ Բարի կտամ։ Վայ, ես քո համար հո երեխա չեմ։ Լավ, տալիս եմ։ Բայց մի րոպե տեսնեմ մեջ ինչ կա նոր։ Չէ, չբացես, մեջը բանա մեջը։ Ինչ։ Տատիկի սարքած չաշաշուլինեն ա, բերել եմ որ ուտեմ։ Յախք։ Մի հատ վերցրու ես քո հոտերով ճաշերը ու գնաց տեղից։ Յախք։ Հոտը կպել եմ մոտերիս։ Գնամ լվացվեմ։ Լավ ջան։ Մերսի քարտի համար։ Դավ ինչ ա եղել։ Ես քեզ սենց տխուր։ Ում գլուխը ջարդեմ։ Քո։ Այսինքն են որ այս նորից նամակ ա եկել բգոր $200 քարտիցս ելք ա եղել։ Հերոքսը լիցքավորեցի։ Դու կողքը մտ կոշիկի խանութ կար։ Մտ կոշիկ տեսավ ավանեցվիկան, դե ինձ գիտես։ Ոնց որ իսկական սիրող տղա, առ այդ կոշիկը։ Դու ասում ես բայց կոշիկի հետ համապատասխան շոր չունեմ։ Դες գնացինք մտը շոր առանք։ Բայց ինչ թազա ակնոցա։ Ես, ապերես ես չէի ուզում, վիկան համուզեց։ Ասում ես 2 ամիսա թազա ակնոց չունես։ Ես ասի առնենք, խի չէ որ սաղի համար փող ենք ծախսում, մեր վրա փող չենք ծախսում։ Տենց էլի ապեր։ Այսօր ճիշտ էիր ասում։ Մի 2 բան առնում ես, սաղ փողերդ գնում ա։ Ծախսվում ա, ապեր, ծախսվում ա։ Ծախսվում ա, բկա, բայց իմ փողերը։ Մեզ տպավորության ոնց որ ածն իմ փողերն էլ ա մանրից տանում։ Ու մի հատ պարզ բան կարաս հասկանաս, որ դու էլ առաջվանը չես։ Քո ծախսերը պետք են ավելի համեստ, ավելի հաշվարկված։ Վերջ, էլ առաջվա բգոն չկա։ Հա, ճիշտ ես ասում, Դավ ջան, քո հետ լրիվ համաձայն եմ։
Պրոստը թաթա ձևերով չեմ կարում ապրեմ։ Բայց ոչինչ, հեսա մա ջեբիս վրա շոչի կդնեմ, իմ հնարավորությունների չափով կծախսեմ։ Ապեր կներես, լավ, կներես։ Պետք չի կներես ասես։ Կարևորը որ հասկացար։ Հասկացա, բա ինչ արեցի։ Դավ ջան, մեկը կարող այդ քարտից 2000 դրամ տաս մտիկան ճանապարհեմ տուն տաքսով։ Բա ինչ տաքսի նորի չենք խոսում։ Թող մարշրուտկով գնա։ Լավ։ Մերսի, տեսա ճանապարհեմ գամ։ Բգո չայվո չկա։ Չէ, ապեր, 1000 չեմ թողի, բայց մի 500 կթողեմ։ Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փոս Ծուրը միշկերա տատակը Կանվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշտը բրինձ է Կնում է պահարանձը Պակում է զուխարանը Սկսվում է գժանոց Կայվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշտ ապում է աղը Եթե դու